Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով քաղաքացիները երկրորդ օրն է փակում են Մաշտոցի պողոտան։ Մինչ ակցիայի մասնակիցները նշում էին իրենց պահանջները, ոստիկանական մեծ թվով ուժեր սկսեցին անհամաչափ ուշքիրարերով բերման ենթարկել քաղաքացիներին։ Նման կերպ ոստիկաններին հաջողվում էր մասամբ բացել Մաշտոցի պողոտան։ Մասնակիցներից մի քանիսը, որոնք կոչերով էին հանդես գալիս, բարձրացել էին տրոլեյբուսի վրա։ Նրանց նույն կերպ կարմիր բերետավորները բռնի ուշքիրարելով իջեցրեցին։ Ինչպես ասում են, օրը բարի չէր նաև մեզ լրագրողներիս համար։ Ոստիկանները գործընկերոջս նկատմամբ նույնպես բռնություն գործադրելով փորձեցին բերման ենթարկել, ով այդ ընթացքում կատարում էր իր մասնագիտական գործունեությունը։ Իսկ փոխոստիկանապետը հետո ընդամենը ասաց. «Պահի տակ է ստացվել»։ Այնուհետև ակցիայի մասնակիցները Նիկոլ Թավաճյան, Նիկոլ Հողատու կոչերով Մաշտոցի պողոտայով երթով շարժվեցին դեպի կառավարության շենք, ամփոփելու տեղի ունեցածն ու որոշելու իրենց հետագա քայլերը։ Դուք չեք կարողանալու այս մեթոդներով լրացնել մեր արդար զայրույթի ձայնը։ Դուք չեք կարողանալու շեղել օրակարգը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, հայրենիք ունեցող քաղաքացիները հայրենիք են կորցրել, եւ իրենց համար կա մեկ գերագույն նպատակ՝ Հայաստանի իշխանություններից հեռացնել դավադիր ուժերին եւ հնարավորություն ընձեռնել Հայաստանի Հանրապետությանը, հայ հասարակությանը ապրելու իր հայրենիքում, ապրելու, ստեղծագործելու, շատանալու իր հայրենիքում։ Դուք հակասում եք Հայաստանի Հանրապետության ապրելու մեր երազանքին, ուստի դուք հեռանալու եք, դա լինի այսօր, դա լինի վաղ, մենք դրա համար անելու ենք մեր ուժերի ներածին չափով ամեն ինչ, մեզ լրացնելը անհնար է։ Դուք կամ պետք է ձերբակալեք եւ բանտերը լցնեք ամբողջ հայ ժողովրդին, կամ պետք է հաշտվեք իրողության հետ, վերադառնաք իրականություն եւ անցնցում հեռանաք, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը հնարավորություն ունենա ապրելու։ Հայաղապահական Դաշնակցության անդամ Գեղամանուկյանի խոսքով Նիկոլ Փաշինյանը մեկ վարկյան առաջ պետք է հեռանա, քանի որ երբ նա իշխանության է եկել, ինչ խոստացել է, ստել է, անգամ խոսքի ազատության առումով։ Տեսներ այսօր քո ոստիկանները հերոստանկերության օպերատորին ինչպես էին քաշ տալիս ոստիկանական մեքենա։ Դու ես պատասխան տալու այն տեխնիկայի համար, որն այսօր կորել է։ Դու ես պատասխան տալու այդ տեսախցիկների առաջ, որ կոտրվել են։ Ուղղակի այդքին բռնատիրության, թավշա բռնատիրությունը Նիկոլ Փաշինյանի, ի տարբերություն մնացած բոլոր բռնատիրությունների, ունի եւս մի տար դավաճանի թավշա բռնատիրություն։ Երիտասարդները սակայն նշում են, որ իրենց գործողություններն այս մեթոդներով հանուն Հայաստանի ապագայի են, ուստի չեն պատրաստվում դադարեցնել դրանք։ Ալինա Սիմոնյան, Հայկ Սյուկեսյան, Երկիրն այսօր։